ներկայացրել դատախազություն, խոսքը ինչի մասին է, ինչ գործիքակազմի։ Կոմիտեն արդեն վարույթ է հարուցել մեր հաղորդման հիման վրա։ Խոսքը օտար պետության կողմից Հայաստանում իշխանության զավթելուն ուղղված գործողությունների կատարման մասին է, զավթելու փորձի մասին է։ Մենք հետևյալն ենք արել, մենք ներկայացրել ենք այն բոլոր հետաքննությունները, որոնք որ արելվել են հեղինակավոր լրատվամիջոցների կողմից, ինչպիսին է The Insider-ը, Dossier-ն, Radio France International-ը, Փաստերի ստուգման հարթակը, եւ նաեւ որպես ստուգման ենթակա բաներ էլ ներկայացրել ենք որոշ այլ լրատվամիջոցների, ոչ այդքան հեղինակավոր, բայց էլի հրապարակված, այսպես ասած, տեղեկությունների ստուգման անհրաժեշտության մասին էլ ենք խոսել հաղորդման մեջ, ինչպիսին էր Խրոնիկի Կավկազն եւ այլն։ Բայց հիմնական շեշտը դրված է հեղինակավոր լրատվամիջոցների բացահայտումների հիման վրա։ Հետեւյալի մասին է խոսքը, մենք տեսնում ենք, որ Ռուսաստան Դաշնության